Բարև բարեկամներ, երկիր մեդիա եթերում ազգային օրակարգն է։ Հայաստանի Հանրապետությունը դժվարին ժամանակներ է ապրում։ Մենք կանգնած ենք լրջագույն մարտահրավերների առջև։ Ամենևին չեմ ցանկանում հուսահատեցնել կամ վախ ներշնչել։ Ընդհակառակը պետք է ստապվել, հասկանալ, թե որտեղ ենք գտնվում, ինչ իրավիճակում, ուղենք արագ մեր մեջքը և շարժվենք առաջ։ Եվ ամենակարևորը ճիշտ մտածենք ու լինենք համախմբված։ Հարցերի հարցը այն է, թե մենք ինչպիսի պետություն ենք ուզում։ Հարցերի հարցը նաև այն է, թե ազգային մտածողություն ունենք, թե ոչ, որովհետև առանց դրա ազգային ուժեղ պետություն չենք կարող կառուցել։ Որոնք են մեր ազգային իդեալները, ձգտումները, ազգային շահի գիտակցումը այսօր հայ հանրության հասարակության մեջ ինչ մակարդակում է գտնվում։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր կզրուցեմ իմ հյուրերի հետ։ Եվ այսպես իմ հյուրերն են Էդգար Հովանիսյան, Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի Պատմության և Հասարակագիտության Ֆակուլտետի դեկան, ողջույն պարոն Հովանիսյան, Մենուա Սողոմոնյանը, Երևանի Պետական Համալսարանի Միջազգային Հարաբերությունների Ֆակուլտետի դոցենտ, ողջույն պարոն Սողոմոնյան, և Նաիրի Հոխիկյանը, Արարատյան Արժեքների Հիմնադրամի Գործադիր տնօրեն, ողջույն պարոն Հոխիկյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար, և այսպես պարոն Հովանիսյան, պատմաբանի աչքերով մենք պատմական ինչ հանգրվանում ենք այսօր գտնվում և ինչ կարևոր մարտահրավերների առջև է կանգնած մեր պետականությունը։ Շատ ծանր ժամանակներ ենք ապրում, որովհետև կա հստակ սպառնալիք առհասարակ պետականության գոյությանը, սուվերենությանը, կա նաև հստակ սպառնալիք ազգային նկարագրին և արժեհամակարգին։ Եվ այդ իմաստով, եթե որպես պատմաբան փորձենք գնահատել, նաև հաշվի առնելով, որ պատմաբաններ հաճախ են ասում, պատմությունը ցիկլային կրկնվելու հատկություններ ունի, կարծես թե 100 տարի հետո այդ ամեն ինչը կրկնվում է, բայց մի հանգամանք պիտի նկատի ունենանք, որ ամեն կրկնվելուց ինքը այնուամենայնիվ յուրահատուկ իրավիճակ է ստեղծում, շատ իմաստով նորովի, բայց շատ իմաստով էլ կրկնվելով հին տրամաբանությունները։ Բայց եթե մենք ուզում ենք պատմության դասերը սովորած լինելով հաղթենք այսօրվա մարտահրավերները, պիտի հասկանանք, որ այնուամենայնիվ ամեն մի ցիկլ ունի իր առանձնահատկությունները, իր ինքնատիպությունը, և եթե մենք փորձենք զուտ այդ մեթոդաբանության մոտենանք, ապա ձախողելու ենք։ Այսօր չեն փոխվել մեր թշնամիները, չեն փոխվել մեր տարածաշրջանի խաղացողների գլոբալ հետաքրություններն ու շահերը, վերադասավորումները, և այստեղ մեր հասարակությանը, իշխանությանը և պատասխանատուներին, էլիտային, լավ իմաստով, պետք է լուրջ խոհեմություն, անհրաժեշտ մարտահրավերները հաղթահարելու համար, որովհետև հատկապես պատերազմից հետո տիրող այս ապաթիան որոշակի իմաստով կարա անընդհատ խորանա և բերի իր հետևից ավելի մեծ ճգնաժամներ։ Եվ ցավոք սրտի այսօր ես կարծես թե, տեսեք, ընդամենը 6-7 ամիս անցել պատերազմից, թվում էր, թե պիտի ավելի սուր լինեն այդ զգացումները Արցախի հետ կապված և այլը, և կարծես թե Արցախը մոռացել ենք, հասել ենք Սյունիք։ Շուտով տպավորությունը նաև Սյունիքը կմոռանանք և կսկսենք խոսել փող աշխատելու մասին, այսպես ասած, հա, տնտեսական և այլը, ճանապարհներ, կոմունիկացիաներ և այլը, շատ արագ արժեզրկելու այն արժեքները, որոնք այնուամենայնիվ լավատ, որոնք կան ձևավորված։ Սա կարծում եմ գլխավոր մարտահրավերն է, և եթե օրինակ Ադրբեջանը իր պարտությունից հետո 25-30 տարի անընդհատ պրոպագանդիստական բարձր մակարդակի վրա պահեց այդ իր տեսակետից հայրենատիրման գաղափարը, ապա ցավոք սրտի այսօր ես բարձր մակարդակով դա չենք տեսնում, եթե առանձին շրջանակների կողմից արվում է, այո, ական շրջանակներ, որոնք արվում է փառքու պատի բոլոր նման գործիչներին, անհատներին կամ կառույցներին, բայց համակարգային տեսակետից ցավոք սրտի դա չեմ տեսնում։ Ընդամենը մի պարզ օրինակ բերեմ։ Վերևից մինչև ներքև ցանկացած իշխանավոր, ես դեռ չեմ լսել, որ իր լեքսիկոնում ասենք թե օգտագործի օկուպացված տարածքներ տերմինը, գոնե թեկուզ նկատի ունենալով Շուշին, Հադրութը, առնվազն ես դեռ ավելին իմաստին չեմ խոսում, և այս ցանկը կարելի է շարունակել, և այդ իմաստով իրապես դա մարտահրավեր է դիտարկում։ Շնորհակալ եմ, պարոն Սողոմյան, ինձ թվում է հաճախ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ մեր թշնամիները ավելի լավ են մեզ ճանաչում, քան մենք ինքներս մեզ, և
պատմություն ունենալով շատ հին արմատներով, շատ հարուստ պատմություններով, այնուամենայնիվ միշտ գալիս ենք նրան, որ կարծես թե պատմության դասերն այդպես էլ լավ չենք սերտել ու չենք սովորել, եւ այդ շրջապտույտը, որ ասում էր պարոն Հովանեսյանը, գալիս ենք նորից հասնում ենք ինչ-որ մի կետի, որը մեզ համար այնքան էլ լավ տեղ չի տանել, կամ չգիտեմ։ Որն է պատճառը, արդյոք անցնող տարիներին մենք կարողացանք խորքային ուսումնասիրություն կատարել եւ աշխատել մեր հասարակության հետ, որպեսզի նա իսկապես հասկանար ազգային շահ, ձեռք բերեր պետական մտածողություն եւ մի տեսակ, այսպես ասած, այդ պատմական աններելի սխալները էլ թույլ չտանք, որպեսզի։ Շատ տեղին հարցադրում է եւ բոլոր հարցերի պատասխանները թաքնված են կրթության շատ վատ կազմակերպման, ընդհանրապես կրթության կազմակերպման հիմքում արժեքային պարադիգմա չդնելու, արժեքային հենք չդնելու միտումի հետ, որին ցավոք ականատես ենք մենք եղել անկախության գրեթե ամբողջ շրջանում։ Խոսքը նրա մասին է, որ ինքներս մեզ ճանաչելու այդ հրամայականը, այսինքն այն հանգամանքը, թե կրթությունը պետք է, չէ՞, պատասխանը տա այն հարցին, թե ինչպիսի քաղաքացի է պատրաստում, պատրաստել է արդյոք մեր կրթությունը անկախության ժամանակաշրջանի այնպիսի քաղաքացի, որը կլինի ինքնաճանաչ, ինքը իրեն լավ ճանաչելով, ինքը իրեն լավ ճանաչող տարբեր առումներով, որտեղից է եկել, որտեղ է հիմա եւ ուր է գնում, այսպես, այս հարցերի պատասխանը իմանալով։ Պատրաստել ենք այնպիսի քաղաքացի, որը հստակ պատկերացումներ ունի, թե որոնք են արժեքները կամ որոնք պետք է լինեն արժեքները։ Ցավոք սրտի իմ դիտարկում էստեղ այն է, որ ընդհանրապես միտում է եղել արժեքները մի տեսակ այսպես վերցնել եւ թողնել մարդկանց ազատ, ով ինչ արժեք կուզի, թող այդ արժեքն էլ կընտրի, եւ այդ պատճառով է, որ ինչքան խայտաբղեց, որտեղից ասես, դիտումնա որ, առանց միտումի, ինչ որ հրամցվել է, դրանք էլ վերցրել են, եւ դրա համար ունենք այսօր այդ արժեքային առումով վակուումը, եւ ոչ միայն կրթական ծրագրերի տարբեր մակարդակներում, նախադպրոցականից սկսած մինչև բարձրագույն ուսումնական հաստատությունների մեջ, ձևականորեն գուցե փորձել են պահպանել դա, այսինքն կրթության կրթական ծրագրերի մեջ դնել արժեքային բաղադրիչ, հա, ունենալ լավ ֆիզիկոս, բայց այդ լավ ֆիզիկոս մասնագետը, որ նաև լավ հայ ֆիզիկոս մասնագետ լինի, որպեսզի կարծես թե դա երկրորդ պլան է մղվել, ավելի շատ դրվել է մասնագիտական կերպարի ստեղծումը, քան այսպես ասած ազգային նաև մտածողությունն է։ Դրանք պետք է իրար հետ զուգահեռվում են մեր տարբեր գործիչների մասին, բայց այո, կարծես թե մենք այսօր հապաղում ենք։ Դրանք այո, պետք է զուգահեռվեին, որպեսզի այն լավ կրթություն ստացողը, լավ մասնագետ դառնողը, դարձողը իր մասնագիտական հաջողությունները ոչ միայն իմաստավորեր իր անձնական կարիերայի, իր անձնական շահերի տեսանկյունից, այլ նաև պարտքը տար նաև այն միջավայրին, այն երկրին, որը որ նպաստել է նրա այդպիսին դառնալուն։ Եվ այս իմաստով եւ զուտ ֆորմալ առումով կրթական ծրագրերի մեջ մենք անտեսել ենք այս բաղադրիչը, եւ առհասարակ հանրային դաստիարակչական աշխատանքների մեջ ենք անտեսել, տուրք տալով էժանագին սերիալների։ Այսինքն խորհրդային միություն ուներ հստակ քաղաքականություն, ինչպիսի քաղաքացի է ուզում, ինչ արժե համակարգով, եւ դրան միտված նա տանում էր հստակ քաղաքականություն։ Լավ էր թե վատ ընդունել էր մեզ համար դա, թե ոչ, հարցի մյուս կողմն է, բայց մենք, պարոն Հովիկյան, տարանք այդպիսի քաղաքականություն, ինչպիսի հայ երիտասարդ, հայ մարդ ենք ուզում տեսնել, ինչ մտածողությամբ, ազգային ինչ իդեալներով, եւ վերջապես միջին վիճակագրական հայն այսօր ունի ինչ-որ ընդգծված ազգային իդեալներ, որ քայլում է, աշխատում է, մտածում է նաև այդ ուղությամբ, զուտ ընտանեկան կամ անձնական խնդիրներից զատ։ Եվ ներողություն եմ խնդրում, կարելի է ոնց որ ասած սրել, էլի, այդ հարցադրումը, եւ իսկապես պետք է մեզ հենց այդպիսի հարցադրման հանդես գալ, պետք է այդպիսի հարց դնել, որ պետք է կրթել, ձևավորել այսպիսի քաղաքացի կամ ունենալ ազգային դպրոց, պետք է թե ոչ,
Դարձները շատ քննարկվում։ Պարոն Սողոմոնյանը շեշտեց կրթության կարևորությունը, ես լիովին համամիտ եմ ձեզ հետ, որովհետև կրթությունը այս դեպքում աճեցնում է մարդուն, ի վերջո դարձնում է այն հայը, որը պիտի փոխարինի, օրինակ, այս սերնդին եւ վաղվա սերունդը պիտի դիցուկ, եթե խոսում ենք Արցախի հայկական հողերի մասին, ապա պիտի քայլի դեպի այդ հողերը ազատագրելը։ Եթե մենք խոսում ենք ինչպիսի հայ ունենք, այսօր ինչպիսի հասարակություն ունենք, մենք չունենք հասարակություն, հանրություն որպես այդպիսին չունենք, երբևէ չենք էլ ունեցել։ Մենք նույնիսկ չունենք թշնամու ազդեցության տակ եղող հանրություն, այսինքն կամի հանրություն, որի մտածողությունը բացառապես նյութն է, ցավալիորեն, ցավոք սրտի։ Այսօր դիտում եմ իմի սոցիոլոգիական հարցում 22 րոպե, պատկերացնում եք 22 րոպեի ընթացքում ինչքան մարդկանց են հարցեր տվել։ Գետ որևէ մեկը չեղավ, որ ասեր, կընտրեմ այսինչ քաղաքական ուժին կամ կընտրեմ այն քաղաքական ուժին, որը, չգիտեմ, ինչ որ գաղափարախոսական, անվտանգություն, ազգային արժեքներ, չկա, միայն ով մեր սոցիալական վիճակը կբարելավի, ով մեր աշխատավարձը կբարձրացնի։ Սա աղետ է, իրականում աղետ է։ Եվ դա իհարկե դիտակցելու ենք նաև այս քննարկումը կազմակերպել։ Կգանք դրան նաև դա բերելու են նրան ներողություն, որ դա բերելու են նրան վաղը, եթե օրինակ Թուրքիան մտնի Հայաստանի Հանրապետություն, եւ իսկ մտնելու է, չի մտնելու ավտոմատով, մտնելու է փողով, 5-ից 6 միլիարդ դոլարի ֆինանսական կապիտալով, սա պատահական չեմ ասում։ Մենք Երևան տանկերով չենք մտնել։ Եվ դա իրականում շատ հետո կմտնեն իհարկե, հետո տանկերով էլ ծրագիր է, դա անթակույց ծրագիր է։ Շուշին, Հադրութը, Քարվաճառը մենք հենց այնպես չտվեցինք, այդ 5-6 միլիարդ դոլարի կապիտալի դիմաց տվեցինք, որպեսզի Հայաստանում մարդիկ սկսեն սոցիալապես լավ ապրել։ Բայց ինչի է դա բերելու։ Պատրաստ ենք արդյոք մենք մեր երեխաների յան ազգանունը, որը միայն ուղակի յան ազգանուն չի, դա մեր հոգին է, դա մեր պատմությունն է անցյալի հետ, դա մեր եկեղեցին է, դա մեր հեթանոսական, այսինքն արմատներն են, դա ամեն ինչն է մեր։ Պատրաստ ենք արդյոք մենք դա փոխարինելու օղլու ազգանունով։ Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, եթե միայն նյութն է լինելու մեր, այսինքն շարունակելու լինել մեզ համար արժեք, ապա շատ կարճ, 10-15 տարի հետո մեր երեխաները կարող են նաև օղլու ազգանունը կրել։ Բայց հենց այդ է, որ հասարակությունը չի գիտակցում այս ամենը։ Կարծեմ մենք պաշտոնյա էլ ունենք, չէ՞, բարձր պաշտոնյա, ով նախկինում մի քանի տարի առաջ հանդես էր գալիս ոչ ազգ, ոչ բանակ, ոչ պետություն։ Պարոն Սողոմոնյան, երկու ամիս առաջ ոչ պաշտոնյա, օլիգարխներից մեկը ինձ հրավիրել էր հանդիպման եւ այսպեսի հարց տվեց, երբ ես այնինչ հիմա ասեցի, այդ նույն բանը ասացի, ինձ ասաց, իսկ յան ազգանունը քեզ այդքան հաճույք է պատճառում։ Այսինքն մարդ, որը անթակույց այսօրվա իշխանության կողքին է, ով Թուրքիայի հետ խոշոր բիզնես է վարում, շատ մեծ բիզնեսներ ունի, մարդը ասում է, իսկ ի՞նչ է քեզ տվել այդ յան ազգանունը, իսկ քեզ ի՞նչ է տվել հայկական ինքնությունը, ի՞նչ է խանգարում, որ ժամանակակից գլոբալիստական աշխարհում դու ի՞նչ պարտադիր է, որ հայ լինես, քո երեխաները հայկական ինքնություն։ Ինքնությունը նմանատիպ մտածողության մարդկանց համար ավելորդ կատեգորիաներ է։ Եվ իհարկե սա այն է, ինչ ուզում է մեր թշնամին։ Պարոն Հոխիկյանի հետ հանդիպած այդ մարդուն տալ շատ էսպիսի կարճ եւ համառոտ պատասխան, որ այո, պրոբլեմ կլինի, անգամ այն պարագայում, երբ որ մեր երկու ոխերիմ հարևանները իմանան, որ այստեղ այս հասարակության մեծ մասը դարձել է ինչպես ինքն էր պատկերացնում, հա, պատրաստ են պիսին, որ ընդունել նույնիսկ օղլու ազգանունը, միևնույն է, նրանք իրենց հրեշավոր ծրագիրը, այսինքն որը հանգում է վերջնանպատակը ֆիզիկական բնաջնջմանը, դա տարածվելու է թե նրանց վրա, ովքեր որ պատրաստ են օղլուն վերցնել, և թե նրանց վրա, ովքեր որ պատրաստ չեն օգնում։ Պարոն Սողոմոնյան, երբ ազգային ինքնության գաղափար չկա մարդկանց մոտ, այդ մարդիկ պատրաստ են գնալ ցանկացած տեղ ապրելու։ Այո, ամեն հարցերը հարցը ինքնության գիտակցումը, եթե կա այդ ինքնության գիտակցումը, կնեղվեն, եթե չկա այդ ինքնության գիտակցումը, խնդիր չի տեսնում։ Ինքնության գիտակցումը եւ ամենասարսափելին գիտեք, որնա որ դարեր 11-ը շարունակ, բացի առանձին դեպքերից, ազգային կապիտալը մեր ազգային մտավորականի թիկունքին չկանգնեց։ Դա է մեր ողբերգությունը, եւ երբ որ այսօր այդ գործիչը կամ բիզնեսմենը եւ տասնյակ նման այդպիսի բիզնեսմեններ միայն կապիտալն է կամ դոլարի նշանը դառնում պաշտամունքի առարկա,
ունենում ենք այն ինչ որ ունենք։ Իսկ այդ գլոբալիստական արժեքները նման մարդկանց մոտ են արագ բույն դնում։ Բայց այն դեպքերում հրեաների օրինակը հաճախ են բերում, չգիտեմ արժե թե չէ, բայց նորից տեսեք, երբ որ 100 տարի առաջ հրեական կապիտալը կանգնած հրեական պետություններ ստեղծում, այսօր հրեական պետությունը օգտվում այդ կապիտալի զարգացմանը։ Մեր մեծահարուստները առանձին դրվագներ արեցին, նույն ունենք արժանի գործիչներ, ասենք Մանթաշյանց, նա Արամյանց, նա Գյուլբենկյանը, բայց համակարգ ստեղծեցին։ Լիարժեք բարեգործության շրջանակից բացի սիստեմի չվերածեցին այդ ամեն ինչը եւ այսօր ունենք այն ինչ որ ունենք։ Այն գործիչները, որոնք մեր համար ստեղծեցին այդ գլոբալիստական գաղափարները եւ տվեցին մեզ իրենք, կանգնեցին իրենց մտավորականի գրիչի կողքին, կանգնեց զենքը եւ փողը, իրենք հաջողեցին։ Եվ այդ գաղափարները, որոնք դրսում այսպես մշակում եւ ներմուծում են մեր համար, շատ հաճախ խայծ են դառնում, սկսած բիզնեսմենի, քաղաքական գործիչի, ուսուցչի, մտավորականի, ովքեր այդ երասած այդ ազգային համակարգն ու արժե համակարգը չունի եւ չունի պատասխաններ այդ երևույթներին դեմ եւ չունի ձևավորված այն վահանը, գաղափարապես ամուր վահանը, որ իրենք պաշտպանի։ Իսկ մենք այդ իմաստով այսօր խոցելի ենք եւ անընդհատ այդ քամիները փչում են գալիս եւ այդ իմաստով վտանգները բազմացել են։ 17-րդ դարում մենք չունենք պետականություն եւ այդ ազգային կապիտալ, այսպես ասած, ինչ որ առումով այն կազմակերպող ձեռքը չկար, այն տանիքը չկար, որը կուղորդեր դեպի ազգային մտածողություն կկաններ ազգայինի կողքին։ Հիմա ունենք պետություն, բայց այս 30 տարվա ընթացքում ով պիտի սաներ, եթե ոչ պետականությունը, ով պիտի պետությունը, իշխանությունը, այսպես ասենք, պետություն չասենք, իշխանությունը պիտի տաներ հստակ այդ քաղաքականությունը եւ ոչ թե միայն ռազմավարական ծրագրերի մեջ շեշտվեր ու ազգային մտածողությամբ քաղաքացու դաստիարակություն եւ այլն, բայց եթերով նույն հանրային հերոստանգերությամբ դա այդպես ակնառու չերևար։ Տեսեք, սարսափելին որն է, որ տարիների ընթացքում նման քաղաքականության արդյունքում, որն էլ հիմնականում վստահ են ֆինանսավորվում է դրսից, հասանք նրան, որ մեր հասարակության մեջ, եթե որ ասում ենք ազգայնական, այդ բառից սկսեցին մարդիկ վախենալ։ Բառը սկսեց մեզ համար հասկանալի դառնալ, ընկալվել ավելի ճիշտ բացասական երանգով, անգամ նույնաս կանացվելով ֆաշիզմի եւ այլ եւ այլը, եւ չգիտես խի արեստական տոլերանտ երևալու ծայրահեղ լիբերալ Երևանում այն պայմաններում, երբ թշնամին պատրաստվում էր, եւ հակահակարակը սկսեց մեզ խեղդել, եւ վստահ եմ, եթե դուք հեռուստանկերություն դուրս գանք փողոց, ցանկացած մի միջավայրում հարցում անենք, մարդիկ չգիտեն ինչ է նշանակում ազգայնականությունը, խոսելու են ավելի շատ կամ վախերով, կամ էլ երևակայական կենացային ինչ որ իրավիճակներով։ Ավելին, գիտակի շրջանակների մոտ է ազգայնականությունը նույնացվեց ազգայնամոլության հետ, ազգայնամոլությունը շովինիզմի հետ, բայց հստակ դրանք տեսաբանված, տարբերակված գաղափարներ են, եւ ցավոք սրտի մենք չկարողացանք հասնել նրանց, որ մեր, այո, մենք ազգայնական ենք, ի՞նչ է ազգայնականությունը, առողջ ազգայնականությունը, որ այնքան է տարբեր ազգայնամոլությունից, ինչպես սևը սպիտակը եւ կամ չարն ու բարին, եւ եթե մենք այսօր չփորձենք եւ պետական եւ հանրային եւ էլիտար հասարակության էլիտար մակարդակով այս երևույթների նկատմամբ մեր մոտեցումները ձևակերպել եւ սկսել մատուցել, հասնելով իհարկե նաեւ ազգային գաղափարախոսության դրույթների ռոպագանդային, ապա այս դեպքում խնդիրներ եք մենք ունենալու։ Այստեղ մեղավորություն ունի նաեւ մեր մտավորականությունը, եթե անկես խոսենք։ Համալսանի դասախոսը օրինակ այդպիսի վախեր չպիտի ունենա, կամ մտավորականը վերջերս մեր շատ-շատ հայտնի մտավորականներից մեկի հենց խոսքն էի լսում, նրա մասին ֆիլմ էր պատրաստված, որտեղ հենց այդ միտքը իմ ուշադրությունը գրավեց, ասում էր, ես ազգայնական չեմ, բայց ես հայերեն մտածում եմ։ Պարոն Հովհաննեսյան, հասկանալի նման ձևակերպումները։ Դե, գիտեք, շատ ընդունված է ասել 30 տարվա ընթացքում սա արեցին, արեցին։ Իրականում այս 3 տասնամյակի ընթացքում էլիտան որպես այդպիսին ոչնչացվեց։ Եվ ոչ միայն էլիտան ոչնչացվեց, ոչնչացվեց ժուրնալիստիկան, ոչնչացվեց դասախոսական էլիտան, ոչնչացվեց ֆիզիկապես նկատի ունեմ։ Հեղինակություն որպես։ Ես լինելով մասնագիտությամբ լրագրող, ես կարող եմ ասել, որ Հայաստանում չկա ժուրնալիստիկա։ Չկա, պարզապես չկա, որովհետև մարդիկ, ովքեր ես լրատվության մասին չեմ խոսում, որովհետև մարդիկ, ովքեր ազգային լրագրության, ազգային հիմքի վրա աշխատող լրագրության ուղղությամբ են աշխատում, այդ մարդիկ անընդհատ ծաղրի են ենթարկվում։
Նույն այսօրվա վարչապետը, որ ժամանակին լրագրող էր, եւ մենք պարբերաբար հանդիպում էինք, ինձ ասում էր՝ դու անուղեղ հայրենասեր ես։ Այսինքն, եթե դու լրագրող եւ գիտեք ինչու էր ասում, որովհետեւ ասում էր՝ լրագրողը հայրենիք չպիտի ունենա։ Ինչպես կարող է լրագրողը հայրենիք չունենալ։ Ինչպես կարող է դասախոսը հայրենիք չունենալ կամ ցանկացած որևէ ոլորտի ներկայացուցիչ ինչպես կարող է հայրենիք չունենալ։ Ցույց է տալիս էլ ինչպես։ Հա, բայց սա հենց էլիտայի ոչնչացումն է։ Եվ դա սկսվել է Լևոն Պետրոսյանից, ըստ էության եկան իշխանության, դրա համար էլ պարտություն է իշխանության։ Ես տեսնում եմ պարազիտներ են, որոնք բուծվել են ժամանակի ընթացքում, սրանք 1-2 օրվա ընթացքում չեն եղել։ Ներողություն եմ խնդրում։ Երբ որ 2006 թվականին այդ պարազիտների կնքահայրը ասում էր, որ Ղարաբաղը մեզ համար գլխացավանք է, այն ժամանակ պետք էր դրանց գլխատել, գլխատել բարոյապես, ոչ թե թույլ տալ, որ աճեն խավարասերների նման շատանալ եւ հանկարծ մի օր դու պարզես, որ դու շրջափակված ես, շրջապատված ես պարազիտներով, մարդիկ, որոնք նստում են նախարար, բայց մարդիկ, որոնք չեն հասկանում, թե ինչ է պետությունը, պետականությունը, չեն տարբերում պետությունը հայրենիքից, չեն հասկանում, որ եթե դու այսօր ունես 30 կամ նախկինում մի քանի ամիս առաջ 45000 քառակուսի կիլոմետր, դա չի սահմանափակվում քո հայրենիքով, քո հայրենիքը շատ ավելի մեծ է։ Մարդիկ, որոնք հասկանում են պետություն, ասում են, դե հա հայրենիքը էս է, էլի, դե եւ գիտեք, կներեք, 3 չէ առաջին օրը տաքսի եմ նստել, տաքսու վարորդն ինձ ասում է, Ալիևը ինչ անում է, ճիշտ է անում, ասում եմ, ինչու, դե ասում է, падգամավորներից մեկը, ուղղակի չեմ ուզում անուններ տալ, պատգամավորներից մեկն ինձ ասում էր, «Բա դու 30 տարի իր պատմական հողերը խլել օգտագործում ես, 30 տարի 1 միլիոն մարդու փախստական ես սարքել»։ Ասի, «Ո՞վ է այդ պարազիտ պատգամավորը, ո՞վ է այդ անգրագետը»։ Դուք հասկանում եք, թե մարդիկ ինչպիսի արժեքային համակարգով են մեծացել, եւ բնական է, որ այսօր պիտի սա լիներ։ 6 ամսվա արժեքային այդ մեսիջը 6 ամսվա ընթացքում արդեն մարդկանց միստվար զանգվածի մեջ մտել է, որ դա իսկապես օկուպացրել էինք, էլի, այսինքն այն ինչ որ 24, 26, 28 տարի ադրբեջանցիներն ասում էին օկուպացրել ենք, հիմա 6 ամսվա մեջ համոզեցինք, էլի, ես մեր ինչ որ շատ հայտնի հայտարարությունները կան, Արմեն Մարտիրոսյանն ասաց, բա մտել ենք 23 տարի այդ մարդկանց տուն, հա, հիմա եկել ասում է դուրս արեք, նեղանում ենք, Արմեն Մարտիրոսյանը։ Իսկ ո՞վ է Արմեն Մարտիրոսյանը։ Ո՞վ է Արմեն Մարտիրոսյանը։ Իրենի անդամներից դուրս ո՞վ է ճանաչում նրան։ Ճանաչում են շատերը, շատերը նրա մոտ գիրք են տպագրում էր մտավորական։ Անտարես, Անտարես ինչ-որ պետությունից ստացել է մեծ գումարներ, պատվերը ստացել, կատարել եւ այն, այսինքն, բայց այդ միտքը ընդունելի չէ, չէ՞ մեզ համար։ Բայց կան այդպիսի մարդիկ, նա մեկն է նրանցից, պարոն Օխիկյան, ով համարձակվել է բաց ասել, բայց շատերը չեն արտահայտվում բաց, բայց մտածում են այդպես։ Եվ ամենը Սարսափելին, գիտեք, մեթոդական առումով, հա, այս թեպի, հա, պայմանական ասեմ, երբ որ ազգայնական դիրքերից մարդիկ հանդես են գալիս, որպես կանոն չեն քննադատում, ծաղրում են, պարոն Օխիկյանը օգտագործեց այդ պահը, եւ դա, եւ եթե դու պատրաստված չես եւ դու տեսականորեն փորձով քո արժե համակարգով չես հանգել դրան, շատ հեշտ կարող խոցվել, մանավանդ երիտասարդ սերունդը, երբ որ հայտնում է մի միջավայր, որը ասում է մի բան եւ բոլորը սկսում են իրեն ծաղրել եւ ծիծաղել, մարդը մտածում է, որ ինքը ուրեմն սխալ ու վրայա կամ ամոթալի ճանապարհի վրայա։ Դա կարծում եմ հստակ մշակված մեթոդաբանություն է, ազգային ինքնությունները կոտրելու, արժեհամակարգերը փչացնելու եւ տեղը այլ, այսպես ասած, արժեքներ ներմուծելու տեսանկի ունես, եւ այդ իմաստով նորից եմ գրկում, մենք չունենք սիստեմ, դա կրթությունից սկսած, պետական համակարգից եւ էլիտայից սկսած, որպեսզի մենք իմանանք ինչ ենք ուզում, որն է մեր ազգային նպատակը, որն է մեր ազգային գաղափարախոսությունը, նպատակը կոնկրետ այս փուլի համար եւ հավերժի համար, տևականության համար, մեր տեսլականը մենք չունենք։ Ունենք մենք արժեքների հավաքածու, չէ, որ սկսած չգիտեմ նախա քրիստոնեական շրջանից, մեր այբուբենից մինչեւ էպոսով գալիս հասնում ենք մինչեւ այդ 17-20-րդ դարի մեր մտավորականներն ու մեծերը, որոնք տեսաբանված ազգային արժեհամակարգի տարեր են ստեղծել, բայց մենք չենք կարողանում դա դարձնել նորի սիստեմ, տեսական դրույթներ եւ մատուցել մեր ժողովրդին։ Դրա համար խառնվել ազգայնականություն, ազգայնամոլություն, չգիտեմ, ծաղր, հետամնացություն եւ հաճախ այո, ազգայնականությունը նաեւ նույնականացնում են հետադիմության եւ հետամնացությանն է, նորից ծաղրի թիրախ դարձնելով, եւ արդյունքում սա, իսկ այսօր մենք հատկապես պարտությունից հետո մենք այս խնդիրը ունենք, որտեղ մեր ճշնամին չի փոխել իր պլանները, եթե թուրքը այն, այսպես ասած,
քաղաքակիրթ բարի թուղթներ, ինչպես որ փորձ է արվում առանձին դեպքերում մեզ մատուցվել, ապա սովորաբար գոնե մենք պատմությունից գիտենք, հաղթող կողմերը լինում են մեծահոգի, չէ՞, այսպես ասած, բայց այսօր հաղթած թուրքը դեռ իր հավակնությունները շարունակում է, իսկ դրա համար պետք է իմանալ պատմություն եւ ճանաչել այդ ազգերին, որովհետեւ դարը շարունակ, այո, իրենք իրենց ձևավորման փուլից հասել են 19-րդ դարում մի գաղափարախոսության, որը կոչվում է Pan-Turkism, եւ դա պիտի իրականացնեն։ Իրենք փուլ փոխում է իշխանությունը, պետական համակարգը, քաղաքական կուսակցությունը, բայց այդ ազգի մեջ նստած է Pan-Turkistական արժեհամակարգը եւ ծրագրերը, տեսաբանված ծրագրերը։ Եվ դա հասկանալու համար պիտի հասկանանք մեզ ինչ վտանգասպարում, այդքան մի բան։ Եվ մենք էլ պիտի մշակենք մեր այդ ծրագիրը, թե մենք ինչ ենք ուզում, ուր ենք մանկախ իշխանության փոխվելից որպես ազգ ուր ենք գնում։ Իհարկե, դե եւ դա պետք է լինի ուղեգից բոլոր հետագա իշխանությունների համար, դա այդպես պետք է լինի, եւ այն ինչ որ պարոն Հովանիսյանն ասեց, ես ցանկանայի մի փոքր այսպես ընդհանրացնել ու օգտվելով նաեւ առիթից, որ մեզ մարդիկ են դիտում ու լսում, պարզապես ասել, որ ազգայնականությունը առողջ երևույթ է։ Մեր պարագայում հատկապես ազգայնականությունը մեր ազգայինը արժևորելու հետ է կապված։ Պետություն ունենալու եւ այդ պետության միջոցով մեր տեսակը երաշխավորելու, մեր ժառանգությունը պահպանելու եւ այդ ժառանգության վրա նորը ավելացնելու եւ այդպիսով զարգանալու երաշխավորումն է ազգայնականությունը, որը հարգելի հայրենակիցներ, շատ առողջ երևույթ է։ Փոքր ժողովուրդների ազգայնականությունը հատկապես կապված է նրանց պահպանության հարցի հետ։ Եթե ազգայնականություն, նացիոնալիզմ այդ բառը բացասական երանգավորումներ, կոնոտացիաներ է առաջացնում, դա այն պատճառով է, որ այդ ազգայնականությունը, նացիոնալիզմը որպես գաղափարախոսություն ձևավորվել է արևմուտքում այն ժամանակ, երբ որ կայանում էին խոշոր ազգային բուրժուական պետությունները, որոնց ազգային նպատակները շահկապված էին այդ բիզնես էլիտաների գաղութային քաղաքականության հետ, եւ դրա համար էր այդ բացասական կոնոտացիան, իսկ մեր պարագայում փոքր ազգերի այն դրական է։ Այո, եւ հայերենը ճկուն լեզու լինելով պահպանելու ժողովրդից ազգի վերածելու տարբերությունը կայանում է նրանում, որ ազգը իրավատերն է պետության, պետականություն ունենալու, ժողովուրդը ունի մշակույթ, այո, ունի լեզու եւ դրանով, բայց պարտադիր չի, որ ունենա պետություն եւ այդ պետությունը երաշխավորված ձևով ունենա, այդ պետությունն էլ իր մշակույթը, իր լեզուն, իր ամեն ինչը, այսպես ասած, ոչ միայն պահպանելու, այլ նաեւ զարգացնելու եւ իրեն նոր փուլ դուրս սրանում է ազգայնականությունը։ Դրա համար մեր լեզու շատ լավ մի տերմին է հորինել բացասական հատվածի համար, ազգայնա մոլություն, եւ ցանկացած մոլուցք բառը ասում է ինքը բացասական բան է, եվրոպական կամ օտար լեզուներով դա չի թարգմանվում։ Իրենց մոտ այդ nationalist բառն է, որը իրենք դրա համար նույնականացնում են ցավոք սրտի, բայց իրականում ամբողջությամբ տարբեր բաներ են, եւ հայկական ազգայնականությունը եւ առհասարակ ազգայնականությունը չունի ծրագրեր այլ ժողովրդների նկատմամբ։ Այո, իսկ ազգայնամոլական ծրագրերը որպես կանոն ունենում են հստակ ծրագրեր իրենց հարևան կամ առհասարակ, ինչպես նշեցիք, պանթյուրքիզմ, այո, շրջակա ժողովրդների, մեր ազգայնականությունը, ասենք, եթե վերցնենք տեսաբանված, որը քիչ թե շատ, ասենք, Նժդեհյանն է, եւ ոչ մի Պատկանյանն է, եւ այլը, չկա որևէ դրույթ այլ ազգերի նկատմամբ, այլ ժողովրդների նկատմամբ, այսինքն մենք ստեղ դնում ենք ինքնապահպանման եւ ինքնապահպանման միջոց, միայն տեսնում ենք պետականության ստեղծումը, եթե այդպիսին չկա, եթե կա, ապա դրա պահպանումն ու հզորացումը եւ ինքնության պահպանումը։ Մենք չունենք, բարեբախտաբար չունենք որևէ մի տեսաբան, գործիչ, մտավորական, որ ազգայնամոլական անգամ տարեր ներմուծած լինի իր աշխատությունների մեջ։ Մենք չունենք, մեծ ազգերի մոտ այո կա, կա նաև դրա միջանկյալ մի տարբերակը, որը կոչվում է շովինիզմ կոչվածը, որը օրինակ ազգայնամոլությունը, եթե անգամ չի հանդուրժում իրեն մրցակից ազգերի ֆիզիկական գոյությունը, ապա շովինիստական երևույթները, որ առաջ կայսրական ազգերին է բնորոշ, չի հանդուրժում այլ պետությունների պետականության գոյությունը, բայց ֆիզիկական գոյությանը կուլտուրմշակութային ազգ լինելու հանգամանքը ընդունում է, բայց ֆիզիկական նա ասում եմ նորմալ է, ապրեք, բայց երբեք չձգտեք պետականության հասնելու գաղափարներին։ Պաստորին, եթե մենք սկսենք այնտեղից, թե ինչ անել, նախ եւ առաջ պիտի կարողանանք մեր հասարակությանը, հանրությանը, երիտասարդությանը հատկապես բացատրել, որ ազգայնականությունը վատ բան չէ։ Այո։ Եվ մենք եթե ուզում ենք ապրել, հայ մնալ, գոյատևել, մեր պետականությունը ուժեղացնել, նախ եւ առաջ պետք է ունենանք ազգային մտածողություն։ Եվ ազգային էլիտայի ձևավորումը շատ կարևոր է, փաստորեն մենք հիմա նաև կանգնած ենք այդ խնդրի առաջ։
ներ քաղաքական ճգնաժամեր կլինեն, կանցնեն, բայց այս պարտությունից հետո որպես պետություն եթե ոտքի կանգնենք, մեր անելիքներից մեկը դա պիտի լինի։ Համաձայն եք, պարոն։ Տեսեք, մենք անընդհատ շեշտում ենք, պարոն Հովանեսյանն էլ ասաց, դուք էլ ասացիք պարտություն։ Երբ նաև գաղափարները ծնվում են բարերից, երբ մենք մեր հասարակության, հանրության մեջ ներարկում ենք պարտված լինելու այդ գիտակցումը, դա էլ է կոտրում մարդու իմունիտետը։ Իսկ բայց գուցե նաև ստապեցնում է։ Իսկ գուցե մենք ապտակները, երբեմն ապտակները նաև բարերար ազդեցություն ունենում են այս առումով։ Պարոն Հովանեսյանը նշեց, որ թշնամին իր հաղթանակից հետո ավելի է կատաղել, թեպետ որպես կանոն հաղթանակի դեպքում ավելի, այո, ենթադրվում է, որ պետք է ավելի բարեսիրտ, բարեհոգի լինեն, բայց մեր թշնամին կատաղել է։ Ինչու՞։ Ես վստահ եմ, որ թշնամին ինքն էլ գիտի, որ ինքը չի հաղթել։ Իսկ եթե թշնամին չի հաղթել, ապա մենք չենք կարող պարտվել։ Սա գուցե թվա ինչ-որ էմոցիոնալ մակարդակում, բայց այստեղ է խնդիրը։ 30 տարվա ընթացքում Ադրբեջանը երբեք թույլ չտվեց, որ իր հանրությունը պարտվացի հոգեբանություն ունենա։ Դուք ասում եք, գուցե ապտակը ազդի, բայց 30 տարի շարունակ Ադրբեջանը իր հանրությանը համոզեց, որ հայերը չեն հաղթել Ադրբեջանին, այնինչ մենք իրականում հաղթել էինք, իրենք խնդրեցին, աղաչեցին, որ մենք կնքենք այդ զինադադարի փաստաթուղթը, բայց իրենք կարողացան այդ 3 տասնամյակի ընթացքում հասնել ներքին քարոշչության արդյունքում նրան, որ ռևանշիզմը, դա որակենք, դա ռևանշիզմ, որը պարտության եւ հաղթանակի այդ ձեր ասացի այդ համենայն դեպս հանրությունը, ադրբեջանական հանրությունը չէր հասել այն գաղափարին, որ իրենք չկարողացան հայերին հաղթել, հայերն այնքան ուժեղ էին, որ հաղթեցին իրենց։ Իսկ հիմա մենք ինքներս մեզ հավատացնում ենք, որ մենք պարտվել ենք, մենք կապիտուլյացիայի ենք ենթարկվել եւ այլն եւ այլն։ Սա կոտրում է մեր ողնաշարը։ Եթե մենք կարող ենք ազգային գաղափարներ, ազգային արժեքներ տարածելով մեր հանրության մեջ գալ X տարիների ընթացքում որոշակի, այսպես, ոտքի կանգնելու հատվածի, ապա պարտվածի, թույլի, ջարդվածի հոգեբանությամբ 10x տարի հետո մենք կարող ենք ոտքի կանգնել։ Սա է խնդիրը։ Այ էլիտայի խնդիրը այստեղ սա է, որ մարդկանց ազգային ինքնության սեփական արժեքները գիտակցելու կարևորությունը բացատրի, ցույց տա։ Եվ ես կրկնում եմ, մեր հանրությունը ընդհանրապես մեծ մասամբ անգրագետ է, խոսքը գրել կարդալու մասին չի, ինքնության առումով անգրագետ է։ Գիտեք, ես ինքնաճանաչ չէ։ Ինքնաճանաչ չէ, ես երկու համեմատություն անեմ։ Ես արդեն 12 տարի Արևմտյան Հայաստան եմ գնում գալիս, այնտեղ ապրող հայերի հետ եմ շփվում։ Այնտեղ իրականում հայերն ավելի շատ հայ են, քան այստեղ ապրող հայերը։ Կզարմանաք, բայց այդպես է։ Մարդիկ գիտեն իրենց ազգային ինքնությունը, հիմնական, ոչ բոլորը։ Ավելի քան 5 միլիոն հայ ունենք այնտեղ, առնվազն 2 միլիոնը, որքան որ ես սոցիոլոգիական այսպես պատկեր եմ փորձում ստանալ, մարդկանց հետ խոսում ես, մարդիկ տեղյակ են անգամ իրենց հեթանոսական անցյալից, մարդիկ շատ լավ պատկերացնում են, թե հայկական պետականությունն ինչ է, ինչպես պետք է պահել ազգային արժեքները։ Իսկ հաջորդը, այսօր ես մոտ 2 ամիս առաջ մի սոցիոլոգիական հարցում արեցի սոցիալական ցանցերում, ավելի քան մոտ 3000 մարդ մասնակցեց հարցման, հարց էի տվել, կյանքում երբևէ եղել եք Արցախում թե չէ, 73%-ը չէր եղել Արցախում։ Ձեր նշած ինքնաճանաչում, ինչպես կարող է մարդը ազգային պետության մասին մտածել, ինչպես կարող է պայքարել հայրենիքի համար, պետականության համար, եթե ինքը երբևէ կյանքում չի եղել Արցախում։ Չգիտի Արցախն ինչ է, չի շոշափել, չի զգացել դա։ Պարոն Հովանեսյան, հենց գանք այդ ազգային շահ աստվածի գիտացմանը։ Մեր հասարակության մեջ կա այդ ազգային շահ աստվածի գիտակցումը եւ ինչպես է բանաձևում։ Ցավոք սրտի չկա, ազգային շահը ի՞նչ է, երբ որ քո անձնական սուբյեկտիվ կենցաղային կարիքների շահերից, հետաքրություններից ընկում, մի քայլ ավելի վերև ես կանգնում, որը բնականաբար եւ պետական շահն է, եւ պետական մտածելակերպն է, եւ հանրային օգուտ իրականացնելն է, օգտակար գործակից դառնալն է հանրության մեջ։ Ցավոք սրտի չկա, եւ Վարդան Պետրոսյանը հումորային տարիներ առաջ մի լավ հումորիստ ներկայացում ուներ, երբ որ ասում էր, չէ, այդ տան տղեկ եւ պատյեզդի տղեկ ենկոմ չունենք, այսինքն այդ նեղ գիտակցությունը, որ սա իմ տունն է, լավ, լավագույն դեպքում է չքամուտքն է, որը կարելի է երբեմն մաքուր պահել, որովհետեւ մեկ-մեկ
բայց այն կողմ կարելի աղբթափել, այնտեղից առը կարելի է կտրել, այնտեղ կարելի է ամենավերջին աշտորկությունը անել։ Այ ցավոք սրտի այդ ընկալումից չեն կարողանում դուրս գալ, այսինքն այդ կենցաղային հետաքրությունների շահերից այն կողմ մեծ առանձին դեպքերը հանած կամ որոշ շրջանակներին հանած հիմնականում չեն կարողանում դուրս գալ։ Այո, եթե մի ամբողջ շենք բնակչություն սկսես այդ մարդկանց վարկը ուսումնասիրել, նրանք ավելի շատ մտածել են սեփական, այսպես ասած, տարած ստանդարտձակել, ինչ որ մի բան իրենով անում։ Այո, դա կնայտը եւ շենքերից եւ բակի վերածել։ Փողոցում ճանապարհին այդ երթևեկության կանոններից սկսած, միջև աղբը չթափելուց, միջև ավելի մեծ բաները։ Մենք չենք կարող ավելի մեծ բաների հասնել, եթե այս փոքր կենցաղային մակարդակում մենք չունենք այս ամեն ինչը, այլապես դա կվերածվի կենացների շարքի։ Դրա համար մենք պիտի այդ գիտակցությունը սերմանենք մեր սերնդի մեջ, սովորենք պատմության դասերը, թվում է թե գիտեք ինչ վերացական բաներ այդ ամեն ինչը խոսում ենք, բայց անընդհատ սխալը սխալի վրա են կատարում։ Ասում են, չէ՞, խելացի մարդը նա չի, որ ուրիշի սխալի վրա սովորում է, որովհետև ուրիշի սխալի վրա դժվար է սովորել։ Նայում ես, փորձում ես հասկանում, ասում խելացի մարդն է, որ իր սխալի վրա գոնե կարողանում է շտկվել։ Հիմա մենք մեր սխալի վրա էլ չենք շտկվում, ինչքան սխալ անենք այս 5-6000 տարվա պատմության մեջ, որ վերջի վերջո որոշ բաներում հետևություններ անենք։ Անընդհատ այդ սխալներն անում ենք, հետո էլ հենց ավելի ծայրած ինչ-որ վիճակ ենք հասնում, որ շատ վատ է, ասում են ես կթողնեմ գնամ, ես երկիր չեմ, վախեցնելու ձև է դարձել։ Մարդ իրեն համարում է հայենասեր, բայց որտեղ հաց այնտեղ կած սկզբունքով է ապրում, իսկ վերջին բաղը ասում եմ, ես կգնամ այս երկրից։ Մենք այսօր շատ հետաքրքիր, շատ ակադեմիական, գիտական, ուսումնասիրության ենթակա հարցադրումներ ենք անում այստեղ ազգային շահի մասին, ազգային նպատակի մասին։ Սրանք հարցադրումներ են, որոնք պետք է պետության կողմից պատվեր, որպես իջեցնեն նաև բուհերի առջև, ակադեմիական հանրույթների առջև, խնդիր դնեն, որպեսզի ինչպես ձևակերպեն այս ամենը, այնպես էլ ուղիներ փնտրեն, ինչպես որ պարոն Հովանիսյանը ասեց, որ ոչ ոք իր շքամուտքից այն կողմ չի կարողանում նայել, այսինքն ազգային շահը, դրա բովանդակությունը ինչ է, ազգային նպատակն ինչ է, դրա բովանդակությունը որն է, և ինչպես անել, որ յուրաքանչյուր քաղաքացի կարողանա դա իրենը համարել, պրոյեկտել յուրաքանչյուր քաղաքացու մակարդակով։ Սա խնդիրներ են, որոնք պետք է գիտական հանրույթը սրա պատասխանը տալ, և այսպիսի հարցերի շուրջ հանրության շրջանում, սկզբնական փուլում մասնագիտական հանրույթի շրջանում ձեռք բերել համաձայնություն այսպիսի հարցերի շուրջ, ազգային նպատակի հարցերի շուրջ։ Մենք տեսնում ենք, չէ, հաջողված երկրներ, ովքեր որ հաջողվել են, որովհետև հստակ գիտակցել են, նրանց էլիտաները գիտակցել են, թե ուր են գնում, ինչ նպատակ են դնում, շատ պատկերավոր ձևով են արտահայտում այդ նպատակները։ Լի Կուանյուն Սինգապուրի օրինակ ասում էր, համաշխարհային օվկիանոսի նման է աշխարհը, որտեղ լողում են շնաձկներ, իսկ քանի որ մենք շնաձուկ դառնալու հնարավորություն չունենք, ապա մեզ կուլ չտալու համար մենք պետք է դառնանք թունավոր ձուկ։ Շատ պարզ նպատակադրում է արվում, և յուրաքանչյուր քաղաքացի հասկանում է իր դերը Սինգապուրը թունավոր ձուկ դարձնելու հարցում։ Հիմա մենք ո՞նց կարող ենք, ինչպես կարող ենք ձևակերպել օրինակ մեր ազգային նպատակը։ Մենք ոսկորենք, որ կանգնած ենք թշնամու կոկորդում։ Ահա, ու բայց մենք ոսկորենք, որ կանգնած ենք թշնամու կոկորդում, առանց մի սկսել են արդեն։ Աստծո տված ձևով, հա, այսպես բնական զարգացման եղանակով մենք ունակ չենք լինելու ավելին, քան այդ ոսկորն է։ Մի սու արյունա պետք է։ Մենք չենք կարող, որին կերան, մնաց մի ոսկորը, էլի։ Մենք չենք կարող մեր արջև դնել մոտավորապես այսպիսի նպատակ՝ տալ աշխարհին համաշխարհային նշանակությամբ արժեքներ և դրանով իսկ բարձրացնել մեր աշխարհակղական կշիռը։ Դա նախ պետք է սահմանենք, հստակ որպես նպատակ սահմանենք։ Մենք ունենք դրա հիմքերը, դրա իրականացման նախադրյալները, մենք ունենք մարդկային այդ կապիտալը, որ մենք ունենք այդքանը մտածենք և ձևակերպենք։ Մենք ունենք, կարող ենք դնել մեր առջև նպատակ, որ մեր անվտանգության մի նշանակալի մասը կարողանանք մենք ինքներս ապահովել։ Եթե մենք չկարողանանք ապահովել, մեր դաշնակիցը ինչքան էլ լավը լինի, կամ ինչքան էլ իր շահերով լինի, կամ ինչքան էլ իր շահերով չառաջնորդվի, մինչև մենք մեզնից չներկայացնենք ինչ-որ լուրջ գործոն դերակատար, ինքը մեզ չի, այսինքն մենք պետք է նաև այդ խնդիրը դնենք։
Ունակ ենք արդյոք մենք ինքներս մեր ուժերով մեր պաշտպանունակությունը բարձրացնելու։ Ես կարծում եմ, որ ունակ ենք։ Կարող ենք դնել այսպիսի նպատակ, եւ հենց այդ նպատակի շուրջը խարսխել, այդ նպատակից խարսխել, այդ նպատակի շուրջը կառուցել մեր գործունեության մյուս ոլորտները՝ գիտությունը, կրթությունը, տնտեսությունը, մշակույթը։ Այսինքն ամեն ոլորտի զարգացումը կարգավորել այն ճանապարհով, որ վերջնանապատակը լինի կոնկրետ ցուցիչներով ձևակերպած պաշտպանունակության որոշակի մակարդակ։ Կարող ենք անել։ Անվտանգության վերջնաշու ազգային անվտանգությունը շահկապված է հենց նաև նման բաղադրիչների վրա։ Մենք եթե ուզում ենք ուժեղ լինել, պիտի կարողանանք այդ բոլոր առումներով, բոլոր բաղադրիչներով ուժեղանալ եւ առաջ գնալ։ Եվ հիմա շատ կարեւոր է նաեւ թե քաղաքական ուժերը ինչ կառաջարկեն։ Արդյոք նման տեսլական կառաջարկեն թե ոչ։ Եվ ըստ էության գուցե շատերն ունենան մտավախություն, որ եթե այսպիսի բան առաջարկենք, մեզ հետևից չեն գա, ավելի լավ է պրիմիցի, սոցիալական, սպարողական, պոպուլիստական մտածողության առաջարկ բարձրացնենք, բայց մենք էլ նահանջի տեղ չունենք, մենք հիմա առաջին հերթին նաև դա պիտի ունենք, եւ նաև քաղաքական ուժերը դա կոնցեպտուալ ծրագրեր են պետք, բայց ցավոք սրտի պարոն Օխիկյանը ճիշտ ասաց, ժողովուրդ այսօր չի ընտրում չինեմ ծայ ծրագրերին, այլ նայում ենք հիմնականում անձերին, ով ում է դեմ, ով ում է սիրում, ով ում հետ եւ այլը, եւ սկսում ենք այդ կոնցեպտուալ այսպես սովորեցրել, արդեն ցավոք սրտի հենց այդպես են սովորեցրել, որ մարդիկ այս ընտրության վստահ են, որ որևէ արժեքային ծրագիր չի ներկայացվելու, բայց վստահ լինելով, որ այս ընտրությունը խիստ ժամանակավոր է, այսինքն նոր ձևավորվող խորհրդարանը շատ կարճ կյանք է ունենալու, այնքան ժամանակ, քանի դեռ հանրությունը չի ընտրել մի քաղաքական կամ մի քանի քաղաքական ուժերի, որոնք ծրագրերի վրա են գալիս, ապա հաջորդ ընտրությունը արդեն վստահ են, որ մենք պիտի ձգտենք նրան, որ արդեն ազգային գաղափարախոսական ծրագրերը լինեն։ Այդ առումով, տեսեք, ես կարծում եմ, որ մեր հանրության մեջ հենց ձեր մեր նշած էլիտան պիտի ձևավորի, գուցե նաև տարբեր կառույցներ միավորվելով եւ այլն, ձևավորեն մի ճանապարհ։ Դուք նշեցիք հрьяաների մասին։ Հрьяաները սրանից ընդամենը 100 տարի առաջ, 1896-97 թվերին մի զանգված էին, եթե ոչ բիոզանգված, որը որևէ այդպիսի գաղափարախոսություն չուներ, բայց ինչ եղավ, հավաքվեցին մի խումբ գործարարներ եւ հավաքվեցին մի խումբ մարդիկ, մտավորականներ, եւ կարողացան ձևավորել որոշակի արժեքային համակարգ։ Հիմա ցավոք սրտի մեր օլիգարխիան չունի այն կարողությունը հասկանալու համար, որ ինքը կարող է հովանավորել, բայց ես կարող եմ նաև դրական բան ասել։ Մենք ունենք միջին դասի գործարարների մի խումբ գործարարներ, ովքեր հասկանում են այդ ամենը, ովքեր կանգնում են ազգային մտածողություն, ազգային ինքնություն ունեցող մարդկանց կողքին եւ փորձում են աջակցել։ Ահա այստեղ է, որ պիտի գծվի որոշակի ճանապարհ, ազգային ուխտի ճանապարհ, եւ որը պիտի մտնի մանկապարտեզ, դպրոց, բուհ, տարբեր համակարգեր, եւ պիտի ձևավորվեր հեռուստատեսությունը, պիտի քանդել նորից շինել, որովհետեւ հեռուստատեսություն որպես այդպեսին մենք մատների վրա կարելի է հաշվել 1-2 հեռուստաալիք, որոնք իրականում ոչ թե քանդում են հանրությունը, այլ գիծ ունեն։ Կարող ենք ասել, որ երկիր մեդիան ունի նման գիծ։ Օրինակ, եթե խոսում ենք առումներով, էլ կարող ենք ասել, եթե ազգային գաղափարախոսության տարածման առումով տարիներ շարունակ ունեցել է նման գիծ, թե ուղղակի պարզապես։ Եթե երկիր մեդիան երբևէ ցուցադրի հնդկական կամ մեկ այլ սերիալ, կարող եմ ասել ոչ, բայց քանի որ մինչև այսօր չի ցուցադրել, եւ երկիր մեդիայի ցուցադրած սերիալներն էլ ավելի շատ հենց գաղափարախոսություն են, ապա կարող ենք ասել այո։ Պատմական հաստագրական պատմական հաստագրական բազմաթիվ ֆիլմեր, որոնք այո միշտ մտածել ենք, որ պիտի մեր հանրությանը վերջին հաշվով դարձնի ինքնաճանաչ։ Խնդրեմ, պարոն Սոնոմ։ Պետությունը այո պետք է բիզնեսի առջև նաև այստեղ խնդիր դնի։ Բիզնեսին հարկային արտոնություններ թեկուս տալու գնով, որպեսզի նրանք ֆինանսավորեն ծրագրեր, որոնք տանում են ազգային ինքնությանը։ Շատ հեռու պետք չի գնալ, շատ հեռու պետք չի գնալ 100 տարի առաջվա հрьяաների պատմությունը, 10-15 տարի առաջվա Թուրքիայի պատմությունը բավական է ուսումնասիրենք, թե ինչպես Էրդողանը խնդիր դրեց, թե իր հեռուստաընկերությունների առջև, թե իր բիզնեսի առջև տալ Թուրքիայի փառահեղ անցյալի, Օսմանյան կայսրության փառահեղ անցյալի վերաբերյալ սերիալներ,
սերիալներ, որոնց վերաբերյալ իմ ուսանողները չսիրահարվեն Թուրքիային։ Եվ այդ նույն բիզնեսմեններին կարելի է հասցնել այն գաղափարը, որ ազգայինը նաև շահավետ է։ Ֆինանսական տեսակետից կան այդպիսի մարդիկ, եւ ես վերջին շրջանում բավական դրական եմ տպավորություններ եմ ստանում։ Կան, բայց պետք է լինի պետական մոտեցում, պետական համակարգ, համակարգություն, որը ձևավորի համակարգ, ոչ սրանց հետ չէ, ազգային ուժեր պիտի գան, քանի Հայաստանի Հանրապետության իշխանությունները ազգային մտածողությամբ ուժեր չեն եղել, նրանք ովքեր չեն վախեցել ազգայնականություն բառից եւ ներկանալ որպես ազգային, մեր երկրում չի ձևավորվի ստեղության այդ համակարգը։ Եվ պիտի մեր հերոստատիտողը, մեր հանրությունը սա վերջապես գիտակցի, որովհետև մենք միշտ ընտրություններին սխալ ընտրություններ ենք կատարում, հետո ասում ենք՝ «Վայ, ես ինչի՞ է սպս եղավ»։ Սա շատ կարևոր կարծում հարցադրում է այս պահին։ Շնորհակալ եմ կարևոր զրույցի համար, մեր եթերաժամը մոտեցավ ավարտին։ Բարեկամներ, այսօր ազգային օրակարգի հյուրերն էին Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի Պատմության և Հասարակագիտության ֆակուլտետի դեկան Էդգար Հովանիսյանը, ԵՊՀ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի դոցենտ Մենուա Սողոմոնյանը և Արատյան արժեքների հիմնադրամի գործադիր տնօրեն Նաիրի Հոխիկյանը։ Շնորհակալ եմ, բարեկամներ, մնացեք խաղաղությամբ և եղեք միաբան։ Կհանդիպենք։